Agnesa Khamoyan. Պարոն Աղազարյան, ես կարծում եմ, այս հարցը պետք է տայեք Սասուն Խաչատրյանին, կալանքը որպես ցուցում գործելու միջոց այդ պրակտիկան պարոն Խաչատրյանը ունի, հայտնի գաղտնալսման մեջ փորձով կիսվում է, ասում է Խաչատուրովը երկու օր նստի, լավ էլ կխոսի։ Սա իմ իջայլոց։ Բանեսյանին ինչի մոռացեք։ Սա իմ իջայլոց։ Դե կալանքի մասով մասնագետը պարոն Խաչատրյանն էր, պարոն Քոչյան։ Տիկին դատախազ։ Հիմա դուք այս լսումներով փորձ արվում ըստ էության, այսպես մեր հանրությանը մատուցել ցույց տալ, որ օրենսդրությունը փոխվելա, դրա համար ցուցանիշի աճ ունենք, բայց անգամ այդ պայմաններում անզեն աճքով, ինչպես նաև իշխանական պատգամավորները փաստեցին, մենք ունենք հանցագործությունների աճ։ Առաջին կիսամյակում առանձնապես ծանր հանցագործությունների աճ ունենք, սպանություն, սպանության փորձ, ավազակություն, կողոպուտ, խարդախություն։ Հիմա կարող եք ամփոփ մեկ նախադասությամբ ասել, թե ի վերջո ինչու է պատկերը այդպիսին։ Դուք ինչ պատասխանատվություն եք կրում սրա համար։ Արդյոք պատկերը այդպիսին է, որովհետև երկրում ստեղծված նաև մթնոլորտն է սրա հետևանքը։ Արդյոք պատկերը այդպիսին է, որովհետև սխալ բաշխում է իրականացվում ռեսուրսների, ուժային ռեսուրսների, որովհետև մեր այստեղ ներկայացուցիչները նշված են բոլոր կառույցների, ձեր ենթակաները, առհասարակ ուժային իրավապահ բլոկը հիմնականում իշխանությունների կողմից ծառայեցվում է ընդդիմադիրներին ճնշելու համար։ Եվ հիմա դուք նեղանաք, չնեղանաք, խիստ տոնով դիտողություններ անեք, փաստը մնում է փաստ։ Եվ որպես փաստ մեկ օրինակ կբերեմ. Աշոտ Սիմոնյանի գործը։ Ինչու որևէ ոստիկանի նկատմամբ մինչև այսօր չի հարուցվել հանրային քրեական հետապնդում։ Ես վստահ եմ, եթե դա լիներ իշխանական որևէ պատգամավոր, իհարկե իշխանական պատգամավորի վրա խմբով ոստիկանները չէին հարցակվի, ընդամենը ռոբեների ընթացքում, ծեփելով պատերին, պարկացնելով պոլերին, այդ ոստիկաններին կձերփակալեին, կկալանավորեին եւ այլն եւ այլն։ Բայց ունենք ընդդիմադիր պատգամավոր, ունենք տեսանյութեր, երբ որ ամբողջ հանրապետություն տեսել այդ տեսանյութերը, ոնց են խմբով հարցակվում մեկի վրա։ Եվ չկա որևէ ոստիկան, որի նկատմամբ հարուցված է հանրային քրեական հետապնդում։ Շատ ուղիղ խնդրում եմ այս հարցին պատասխանեք, ինչու չկա։ Եվ նաև դուք ձեր իշխանապահությունից առաջ հարցազրույցն է երեք նայում, ասում եք, որ ամենակարևոր իրավունքը ձեզ համար դա արժանապատվության իրավունքն է։ Արդյոք շարունակում է այդպես մնալ, արդյոք ամենակարևոր իրավունքը հիմա գլխավոր դատախազի պաշտոն էլի ձեր համար շարունակում է լինել արժանապատվության իրավունքը, որովհետև ես կարծում եմ, որ այն ինչ տեղի ունեցավ մեր գործընկերոջ հետ, դա միայն Աշոտ Սիմոնյանի արժանապատվության հարցը չի, դա որպես իմ իր գործընկերոջ արժանապատվության հարցը չի, դա նաև ձեր արժանապատվության հարցն է, որովհետև այդ ոստիկաններն էլ իրենք իրենց տեղով, իրենց ստատուսով, ձեզանից ավելի ներքև իհարկե գտնվելով, էլի ուժայինի իրավապահի ներկայացուցիչ են։ Շնորհակալ եմ։ Վիճակագրության հետ կապված, ես չգիտեմ դուք լսում եք թե չէ, ցուցանիշների աճի մասին ես նշեցի, երբ սկսեցի խոսել, եւ ամենամեծ խնդիրը ես համարում եմ քննության արդյունավետությունը, քննության ժամկետները եւ քննության արդյունավետությունը, որովհետեւ այսօրվա քրեական դատավարության օրենսգրքի եւ բոլոր այն երաշխիքների պայմաններում, որոնք նախատեսված են քրեական դատավարության օրենսգրքով, իրավապահ համակարգից պահանջվում է պրոֆեսիոնալիզմ, միայն պրոֆեսիոնալիզմ, եւ ձեր բոլոր թվարկած հանգամանքները չեմ կարող պնդել, բայց ինձ համար ցուցանիշի բացասական իմաստով աճը դա քննության արդյունավետության եւ պրոֆեսիոնալիզմի խնդիր է, որը պիտի լուծվի։ Եվ այո, դատախազությունը այդ առումով ունի անելիք եւ պատասխանատվություն։ Երկրորդ հարցի հետ կապված արժանապատվության իրավունքը առաջնային իրավունք է, այո, եւ ինձ համար էլ ամենակարևոր իրավունքն է եղել ու շարունակում է մնալ։ Շնորհակալություն։ Լիլի Մինասյան, հետո Աննա Գրիգորյան։ Երբ որ ապացույցները բավարար կլինեն, որոշումը կկայացվի։ Ես նոր նշեցի, որ յուրաքանչյուր որոշում կայացվում է ապացույցների բավարարության հիման վրա։ Տիկին Վարդապետյան, շնորհակալություն։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այդ տեսանյութը բավարար ապացույց չի։
տիկին Խամոյան, տեսանյութը ապացույց չի։ Ապացույցը քրեական դատավարության օրենսգրքով ձեռք բերված հաստական տվյալ է։ Եվ ապացույցը, օպերատիվ տվյալը, դրանք ինքնին ապացույցներ չեն։ Դրանք դատավարական գործողությունների արդյունքում են դառնում ապացույց։ Այսինքն ինչ պետք է լինի, որ ապացույց լինի։ Ես լավ չեմ կարողանում ընդունել։ Խամոյան, եթե ձեզ լրացուցիչ ապացույցների հետ կապված բարձրաբանումը պետք է այս ֆորմատով չանենք։ Պետք է արգրավասենք։ Շատ լավ։ Լիլիթ Մինասյան, խնդրեմ։